Երբ մենք ասում ենք այս մարդը ստախոսը, չեք չափազանցում։ Եվ տեսակ, եւ դեր շարքը շատ երկարը խոստացել էր, որ այս ագորայում ելույթ կունենա, իր ժողովրդին կներկայացնի, որևէ բան, որևէ խնդիր չի գործի առանց ձեր դատի։ Ուր է հիմա։ Ինքը գիտի ուրը, մենք էլ գիտենք ինչ ենք ուզում։ Ժողովուրդ ջան, ուզում եմ, երբ մեր տղաները այս բեմի վրա էին, իրենց գնահատելով անդերձ, միևնույն ժամանակ հորդորել ոստիկանապետին կամ ներքին գործերի նախարարին, Վահե Ղազարյանին, ում դրությունը այդքան էլ լավ չէ, որքան լսում ենք, եւ նաեւ բոլոր ոստիկանական շարքերին, ներքին զորքերին, ձեզ հանդարտ պահեմ, հանդարտ, ուղղակի հանդարտ պահեմ, եւ նաեւ իրենց վերնախավին ասել, որ այս տղեկին մի փչացրեք, մի բարոյազրկեք, ավելորդ տեղը վահաններ մի տվեք ինչ-որ մեկին պաշտպանելու համար, ոչ ոք չի հարձակվելու, չի ջարդելու, չի փշրելու։ Եվ ընդհանրապես փողոցներում մարդիկ իրենց անհամաձայնության գործունեությունն են ծավալում, իրավունք չունեք անհամաչափ բռնի ուժ կիրառելու։ Ուզում եմ նաև մեր բոլորի անունով մեր ողջույնները հղել և շուտապույտ վերադարձ մաղթել Բաքվի բանտերում գտնվող մեր Արցախի Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարությանը, և մեր ռազմագերիներին, մեր տղաներին, ովքեր երկու ամիս համբերելու էին կոչված, մեր ամոթն են, մեր ամոթն է իրենց այնտեղ գտնվելը։ Եվ արդեն պարոն Մելիքյանը նշեց այդ մասին։ Ուզում եմ հատուկ կերպով նաև մեր գնահատանքը հայտնել և բոլորիս կողմից մեր յուրահատուկ վերաբերմունքը վերստին դրսևորել Արցախի Հանրապետության, թե քաղաքական ղեկավարությանը, ռազմական ղեկավարությանը, և թե մեր բնիկ հայրենատեր ժողովրդին, ում մենք լայն առումով մենակ թողեցինք թշնամու երախում և ուղղակի դիտորդի կարգավիճակով նայեցինք, թե ինչը տեղի ունենում մեր այրենիքի հետ։ Եվ այսօր իրենք մեր շարքերում են գտնվում, Հայաստանի տարբեր վայրերում, իրենց այրենիքում բնականաբար, առանց բաժանարար գծերի, ով կբաժանի արցախցի, հայաստանցի, նա ուրացող է։ Հատուկ գնահատանք մեր ազգային փոքրամասնությունը, որոնց կանդրադառնամ մեր եզդիական, հունական, ռուսական, բոլոր համայնքներին, ասորի համայնքներին, բոլորին, բոլորին մեր գնահատանքը և սերը։ Հայաստանը իրենց հայրենիքն ու պետությունը հռչակելու համար։ Ուզում եմ մեկ երկու տեղեկատվություն փոխանցել այս օրերի, այս երկու օրերի ընթացքում ինչ են տեղի ունեցել։ Նախ, որ աշխարհասփյուռ հայությունը տարբեր համայնքներ իրենց զորակցության կոչն են ուղել շարժմանը, այս շարժմանը Տավուշն անուն հայրենիքի
Նայեք, սա տավուշի խնդիրը չէ, բայց տավուշից ընդհանուր հայրենիքի մասինը։ Դրա համար է շարժումը կոչվում տավուշը հանուն հայրենիքի։ Աշխարի տարբեր մայրցամաքներից ամեն օր մենք տեսաուղերձներ ենք ստանում, ամեն օր զորակցության կոչեր ենք ստանում, եւ վստահ եմ, որ իրենք էլ մոտ ժամանակներում կգան միանալու ֆիզիկապես։ Հավաքներ են տեղի ունեցել Լիբանանում, Սիրիայում, Ամերիկայում, Կանադայում, Ավստրալիայում, Շվեդիայում, Ֆրանսիայում, Իրանում, մի քանի անգամ Բուլղարիայում, Հունաստանում, Բելգիայում, Կիպրոսում, Դանիայում, Գերմանիայում, Նիդերլանդներում, Ռումինիայում, Մեծ Բրիտանիայում, Եվրոպայի ավելի քան 40 քաղաքներում։ Սփյուռքը իր լավագույնը ուզում է ներդնել իր հայրենիքի համար այս պահին այն միջոցներով, որոնք հնարավոր են։ Այսքան լայն է մեր աշխարհագրությունը, ժողովուրդ, ոչ ոք իրավունք չունի այն փոքրացնելու, դարձնելու 29,800, մեկ անգամ 29,743, երկրորդ անգամ երևի թե շարունակապար իջնելով, նվազեցնելով այդ թիվը։ Ուրախ եմ տեղեկացնել նաև, որ դասադուլի մեր կոչին արձագանքել է ուսանողությունը։ Ոչ ամբողջությամբ, պետք է ազնվորեն խոստովանեմ, բայց այս օրերին դասադուլներ են եղել եւ հիմնականում փակ են եղել տարբեր պետական բարձրագույն ուսումնական հաստատություններ, դրա լավագույն արտահայտությունը Երևանի պետական համալսարանն է։ Էլ չեմ ասում Բրյուսովի անվան լեզվաբանական համալսարանի մասին, որտեղ դռները փակել էին, որպեսզի ուսանողները դուրս չգան։ Ժողովրդավար մեր հայրենիքում կիրթ դասախոս ռեկտորների կողմից։ Կոնսերվատորիայում տեղի ունեցել կինոյի և թատրոնի պետական ինստիտուտում, չնայած բոլոր դժվարություններին, ողջունում ենք բոլորով մեր սիրելի ուսանողությանը, որոնց մի հսկայական մասը այստեղը ուսանողներ, ինչպես ասել եմ, ձեր ուսումը միայն գրասեղանների առջև չէ, ձեր ուսումը միայն այդ 4 պատերի մեջ չէ, ձեր կյանքը նաև ձեր հայրենատեր լինելն, արժեքի գաղափարի համար ապրելն, ճշմարտության կրող լինելն։ Բոլոր մարզերում տեղի են ունեցել խաղաղ անհասանության գործողություններ, որոնց մասնակցել են հարյուրավոր մեր հայրենակիցներ, նրանցից շատերը մի մասը այստեղ բերման են ենթարկվել, ծեցի են ենթարկվել այն իշխանության կողմից կամ նրա ղեկավարի, ով հենց այդ ճանապարհով է եկել իշխանության։ Ես ուզում եմ անհատապես շնորհակալություն հայտնել յուրաքանչյուրին եւ հատկապես մեր փաստաբանական խմբին, իրավապաշտպաններին, մոտ 20 հոգի, 25 հոգի են իրենք, մի օր էլ իրենք կբարձրանան այս բեմը, շատ համեստ են, ակտիվ գործի մեջ, մեր բոլոր այն պատգամավորներին, որոնք գիշեր ցերեկ այցելել են բոլորին հերթով, իրավունքների պաշտպանության խնդիրները արձարծելով, բոլորիդ մեր սերն ու գնահատանքը, չեք ծապարում, մեկ-մեկ ծապարեք, ժողովուրդ, ոչ եմ ասել։ Շատ լավ, վերջում կխոսեմ մեր առաջիկա ծրագրերի մասին։ Թույլ տվեք մի փոքր ձեզ հետ միասին կիսել այն ամբողջ, ինչի մեջ մենք գտնվում ենք։ Ես իմ կյանքը մի աղոթքով, սաղմոսով եմ միշտ սկսել, բոլոր պարագաներում և հանգամանքներում ասելով. Տերն է իմ լույսը և իմ կյանքը, ես ումից եմ դողալու։ Տերն է իմ կյանքի ապավենը, ես ումից եմ վախենալու։ Եվ սա թող լինի յուրաքանչյուրից սրտում և շրտունքների վրա, սիրելի ժողովուրդ։
Այդպես սկսեք ձեր կյանքը բոլոր հանգամանքներում։ Շատ սիրելի եւ համբուրելի ժողովուրդ, այսօր տեսնում եք, գրությամբ եմ եկել։ Տարապանքի, ցավի, կորուստներից խոցված ժողովուրդ։ Ինչպես ասացի Սաղմոսի այս խոսքերը, իմ կյանքի ճանապարհն են եղել, մշտապես ուղեկցել են բոլոր հանգամանքներում։ Այսօր ես դուրս եմ եկել պայքարի, որովհետև մենք ապրում ենք գողացված ուրախության եւ անպատվության ժամանակներում, երբ կորսվածը մեր հայրենիքի չքնաղ խտացված ազատության լեցուն հատվածը իմ եւ ձեր բոլորի սիրելի Արցախ աշխարհը։ Երբ բոլոր ուղղություններով վտանգված են մեր հայրենիքի սահմանները, մինչև այսօր ունենք չճշտված տվյալներով հազարավոր զոհեր, անհայտության մեջ գտնվողներ, վիրավորներ, որոնց թիվը մինչև հիմա ճշտված չէ, երբ վտանգված է մեր ինքնությունը եւ գոյության իրավունքը, եւ վերջապես ապրում ենք ստի, թշնամության եւ ատելության միջավայրում, այս պայմաններում եմ ես արձագանքել իմ տիրոջ հորդորին, երբ հարցնում էր, թե ում ուղարկեմ այս ժողովրդի մոտ, եւ ես արձագանքել եմ ասելով Մարգարեի խոսքով, ահավասի ես, ով դեր, ուղարկիր ինձ։ Եվ ես վստահ եմ, որ դուք եւս այդ ձայնը լսել եք եւ ասել եք եւ ասում եք շարունակաբար, ահավասիկ ես, ով դեր, ուղարկիր ինձ, թող յուրաքանչյուրիդ առաջնորդողը դառնա այս երկնային խոսքը որպես կյանք ու վարքագից, որովհետև ես բարձենալու այլ բան չունեմ առաքյալի խոսքով, քան իմ Տեր Հիսուս Քրիստոսի խաչը, որով աշխարհը խաչված է ինձ համար եւ ես աշխարհի համար։ Սա պիտի լինի այս ամբողջման առաջնորդողը։ Այս շարժումը եւ երթը ստի եւ ճշմարտության պայքարի մասին է, ատելության եւ սիրո պայքարի մասին է, կեղծիքի եւ արդարության հաստատման պայքարի մասին է, թշնամության եւ հաշտության պայքարի մասին է, որում անկասկած ճշմարտությունը, սերը, արդարությունը եւ հաշտությունը պիտի հաղթեն։ Այս շարժումը սկիզբ է արել գրեթե 2 ամիս առաջ Տավուշ Նանուն այրենիքի անունով, Կիրանց, Ոսկեպար եւ Բաղանիս գյուղերի հերոսական ժողովրդի դիմադրությամբ ուղղակի բարիս ամենախորը եւ լայն իմաստով։ Այս շարժումը իր բովանդակությամբ 2 շերտ ունի. բարոյական, հոգևոր, ընդդեմ ստի եւ կեղծիքի եւ հանուն ճշմարտության եւ արդարության եւ իրավական, ընդդեմ ապօրինի, հակասահմանադրական, հակազգային գործընթացի միակողմանի զիջումներով եւ թշնամու կողմից ուժի սպառնալիքի ներքո կատարված։ Բարոյական մասը ամբողջությամբ ստով պարուրված իրադարձություն է սա, որը այս կառավարության ղեկավարի հիմնական գործիքն է, եթե չասեմ մշտական գործիքը, եւ նաեւ վարքագիծը ուղակի։
2021 թվականին ոսկեպար, Կիրանց, Բաղանիս գյուղերի բնակիչներին ոչ նախընտրական արշավի, ոչ ծրագրի, ոչ կուսակցական և ոչ էլ այնուհետև կառավարության ծրագրում ոչ մեկ բառ ժողովուրդ չկա այս տարածքների սահմանազատման և սահմանագծման գործընթացի մասին այս ձևաչափով, և դեռ ավելին խոստացել էր ձեռքը կտրել, բայց այն չի իրականացել, սակայն ձեռքը կտրելու փոխարեն մեր հերոսական ժողովուրդը այդ նույն ձեռքով սպառնալիք և դագանակներ է ստացել 2024 թվականին. Այդ նույն մարդկանց, որոնց քվեներով ընտրվել էր, վերադարձավ նրանց մոտ ստով և պատերազմի սպառնալիքի ահաբեկությամբ և մոլորեցնող վարքագծով ամբողջ պետականության և պետության ոչ միայն ներկայի, այլև հետագայի կարգավիճակի պատասխանատվությունը բարդելով մեր գյուղերի ժողովրդի ուսերին, ավելի ահավորը այն է, որ այդ սահմանապահ ժողովուրդը ենթարկվեց ներքին պառակտման այս մեկ և միակ հարցով, սահմանապահ լինելու իմաստով, որով նրանք ապրում էին միության և միասնականության մեջ, հիմա ինչ է դարձել? Մի մասը մյուսին կոչումը հողատու, մի մասն էլ մյուսին կոչումը թալանչի կոռուպցիոներ։ Եվ սա այն գաղափարի աղճատումն էր, որ սահմանը բոլորինն էր։ Իրավական մասով արդեն պարոն Վահագն Մելիքյանը նշեց, բայց ուզում եմ ավելացնել։ Տեղի է ունենում հակաօրինական, հակասահմանադրական գործընթաց միակողմանի զիջումներով, ուժի սպառնալիքի ներքո, որն ամբողջությամբ հակասում է հանրապետության օրենքներին և ընթացակարգերին, ինչպես նաև միջազգային չափանիշների սկզբունքներին, առանց երաշխավորների առկայության։ Սա հանցանք է, որը պետք է համապատասխան իրավական գնահատական ստանա։ Իսկ ինչ ենք ստանում դրա դիմաց? Բառացիորեն ոչինչ, ինչպես ինքն է նշում, հանձնում ենք 2.5 գյուղ ստանալով վտանգային ռիսկերի նվազեցում։ Ուշադրություն դարձրեք, ոչ իսկ վերացում, այլ ընդամենը նվազում։ Այս իմաստով ցանկանում եմ շատ հստակ նշել, որ մենք այս շարժումը բանական մարդիկ դեմ չենք սահմանազատմանն ու սահմանագծմանը և խաղաղության պայմանագրին, սակայն այն տեղի պիտի ունենա նախ խաղաղության պայմանագրի կնքումով և ապա սահմանազատմամբ և սահմանագծմամբ ըստ Հայաստանի Հանրապետության օրենքների, միջազգային պայմանագրերի սկզբունքների իման վրա, երաշխավորների ներգրավածությամբ և համապարփակ ամբողջական կերպով մեկ փաթեթով այս գործընթացը պետք է դադարեցվի ժողովուրդ։ Եվ մենք գիտենք, որ ամսի 15-ին այդ արձանագրությունների վերջին կամ առաջին ժամկետն է, և մենք այդ իմաստով կհայտնենք մեր գործողությունների մասին։ Զորախումբ մտցնելու հնարավորությունը կանխելու համար ձեր ռևանշիստների, հայաստանյան իշխանության բնութագրմամբ գործակալների և նարկոմանների իշխանության գալը, փաստորեն ահաբեկելով հայ ժողովրդին, որի անվտանգության երաշխավոր Հայաստանի Հանրապետության կառավարությունն ու արբանյակները ոչ մեկ խոսք անգամ չեն ասել այդ մասին, ոչ մեկ խոսք,
չեն ընդդիմացել ադրբեջանական հարձակումներին, այլ հակառակը, էլ չեմ ասում, որ մեր կառավարության ղեկավարի և ողջ ժողովրդի հանդեպ թշնամու ծաղրանքը, հեգնանքն ու սպառնալիքները բացարձակ արձագանք չունենալով փոխարենը ստորացում, նվաստացում, հայոյանք, պախարակում, վախ և ահաբեկություն են սերմանում սեփական ժողովրդի նկատմամբ։ Այս շարժումը նաև պատասխանն է այն բոլորի ինքնամաքրվելու, հեռացնելու վախերը, ստորացման, նվաստացման զգացումը, վերականգնելու մեր պատիվն ու արժանապատվությունը։ Այս անցնող 6 և հատկապես վերջին 4 տարիները նշանավորվել են, չակերտավոր նշանավորվել են Արցախի կորստով և մեր սիրելի քույրերի և եղբայրների բռնի տեղահանմամբ, հազարավոր զոհերով, վիրավորներով, անհայտության մեջ գտնվողներով, անվտանգային համակարգի ամբողջական փլուզումով, դաշնակիցների և գործընկերներին թշնամացնելով և անվստահելության համբավ վաստակելով, բանակցային գործընթացներին ոչ մեկ օրակարգ չունենալով, բացի խաղաղություն մուրալը, Հայաստան աշխարհը վերածելով աշխարհակաղակական դաժան հարաբերությունների գործիքի, կրթական համակարգի տապալմամբ, անհասկանալի ծրագրերով, որոնց մասին կանդրադառնամ, ակադեմիական քաղաք, հայոց լեզվի մասին օրենք, եւ այլն, եւ այլն, եւ այլն, բանտերը լցնելով քաղ կալանավորներով, իմիջայլոց ողջուներ բոլոր քաղ կալանավորներին, եւ ասեմ, որ վաղը նաեւ դատն է լինելու Վազգեն Սաղաթելյանի և Նարեկ Սամսոնյանի, և որդորում ենք դատավորներին իրենց խղճի մտոք և ոչ թե ստիպման ներքո մոտենալ խնդրին, ինչպես նաև մեր բոլոր քաղ կալանավորներին, ովքեր այսօր կեղծ թեզերով գտնվում են բանտարկության մեջ։ Սև ու սպիտակի բաժանման, ատելության, թշնամանքի, քաոսի մշակույթով, անօգնականության բարդույթով, տևական պատերազմի սպառնալիքով, ահա այն ամբողջ աղետը, որ բերել է այս մարդը և այս ամենը համեմելով ստով, սիրելով, դեռ չեմ խոսում կեղծ թեզերի մասին, իրական և պատմական, Հայաստանի և Հայոց պատմության, Արարատի և Հարագացի հակադրության, ցեղասպանության ուղակի շխտման, հայ եկեղեցու դեմ հալածանքի, հայոյախոսության, հայոյախառն լեզվի, թքելու արվեստի, պարգևավճարների, ոստիկանական զորքերի բարոյազրկման, բանակի բարիս բուն իմաստով ստորացման, եւ այլն, շարքը շատ-շատ է, չեմ ուզում անդրադառնալ։ Այս ամենով հանդերց իրենք իրենց կոչում են լեգիտիմ վարչապետ, այս բոլորով հանդերց, զարմանալի, որը չունի ոչ մեկ լեգիտիմություն, ստով և խաբեբայությամբ ընտրված և փաստացի բարոյապես և քաղաքականապես չլինելով ժողովրդի իշխանությունը, այդ պատճառով նա պետք է հեռանա։ Այս շարժումը նոր հույսեր և լույսերը, հավատք և վստահություն է արտնացրել մեր ժողովրդի կյանքում, Հայաստանում, թե Սփյուռքում, ապացուցելով, որ մեր ժողովուրդը իր իսկ
իրենց, նրանց իսկ ներմուծած թեզերով անտարբեր չէ իր սեփական ճակատագրի հանդեպ, ստամոքսի և նյութի ժողովուրդ չէ, այլ արժեքի, հայրենատիրության, արժանապատվության ժողովուրդ է։ Հարազատ իր նկարագրին, փաստելով, որ մեր երազներն ու իղձերը ավելի մեծ են, քան մեր սահմանափակ թվով կյանքի օրերը, Կիրանցում, Ոսկեպարում, Բաղանիսում, որի ժողովուրդը այստեղ է, ձեր շարքերում են գտնվում, խնդրում եմ ողջունեք մեր չքնաղ մեծերին ու փոքրերին, հերոսական այս մի բուր ժողովրդի պայքարով մենք հրճակեցինք, որ հոգին հաղթել է դուխին։ Եվ նաև դուխովին։ Մեկ-մեկ էլ դուխով տաներին։ Այս համաժողովրդական առանց գույների, բայց բոլոր գույներով շարժումը վկայում է, որ երրագույնը հաղթել է սև ու սպիտակին, մեր երկրում չի կարող լինել սև ու սպիտակ։ Այստեղ են տարբեր գաղափարներով, կողմնորոշումներով մարդիկ, կազմակերպություններ, կուսակցություններ, որոնցից շատերին ես հանդիպել եմ և պատրաստ եմ առաջիկա ժամանակներում բոլորին անխտիր հանդիպել, միասին կամ առանձին, որի մասին կասեմ քիչ հետո։ Երբեմն նաև ծայրահեղ անհամաձայնությունների մեջ գտնվող ուժեր, սա է ճշմարտությունը, ժողովուրդ, երրագույնի հաղթանակը այսպես պիտի լինի։ Այս շարժումը մենք հրճակել ենք, ոմանք ասում են չենք հասկանում, բայց ոմանք են ձևացնում են, որ չեն հասկանում, չակնկալիքների պայքար, այսինքն շարժման արդյունքում չունենալ ոչ մեկ նյութական ակնկալիք, երբ մենք այս օրերին գտնվում ենք պայքարի բովում, ոչ մեկ նյութական ակնկալիք, միայն ձգտել ունենալ հայրենիք և պատիվ։ Հաշտության օրակարգով առանց անտեսելու արդարությունն ու արդարադատությունը, պայքարելու ստի դեմ հանուն ճշմարտության հաղթանակին։ Եվ մենք համար և օգնաբեկ պայքարով, փոխ վստահությամբ կհասնենք այդ հաղթանակին։